Հայրության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Շնորհակալություն։ Առաջերդին տիկնակի պարոնայք, հարգելի հայրենակիցներ, թիմի անդամներ, առաջերդին պետք է շնորհավորենք մեր ժողովրդին երատոնի կապակցությամբ ճիշտ տոնելու մորանալ այն մարդկանց, որոնք այդ տոները նվիրել են մեր ժողովրդին։ Այսօր մենք ներկայացնում ենք դաշինքի ձևավորում և իմ ելույթը կկառուցեմ ավելի շատ հարցեր և պատասխաններ տարբերակով պարզաբանելու համար, թե ինչու է ձևավորում հենց այս դաշինքը, հենց այս ֆորմատով։ Երկիրը կանգնած է ծայրահեղ մարտահրավերների առջև, և այդ մարտահրավերները հիմնականում կապված են անվտանգության սպառնալիքների հետ։ Երկիրը ունի կառավարման ճգնաժամ և տնտեսական ճգնաժամ։ Երկրում ակնհայտ է նաև ինքնության ճգնաժամ։ Եվ պետք են ուժեր, պետք են մարդիկ, որոնք բավարար չափի փորձ ունեն այսպիսի մարտահրավերներ հաղթահարելու համար։ Ինչու ես ունեմ մեծ կառավարման փորձ ճգնաժամային իրավիճակներում, ունեմ կուտակած փորձ և գիտելիքներ անվտանգության, պաշտպանության համակարգում, ունեմ փորձ տնտեսական ճգնաժամ հաղթահարելու հարցում։ Եվ ինչպես տեսնում եք, ներկա վտանգները և կուտակած փորձն ու գիտելիքները գրեթե համընկնում են։ Ինչու դաշնակցություն, որովհետև սա այն կուսակցությունն է, որ աշխարհով մեկ պայքարել է և պայքարում է հայերի ինքնությունը պահպանելու համար։ Սա այն կուսակցությունն է նաև, որի հետ ունեմ երկարատև համագործակցության փորձ։ Դաշնակցությունը եղել է կառավարության անդամ իմ նախագահության տարիների ժամանակ, նույնիսկ երբ կոալիցիա դեռ ձևավորված չէր։ Փորձը արդյունավետ է, արդյունքները կան, և բոլորդ այդ արդյունքների ականատեսնեք եղել։ Ինչու վերածնվող Հայաստան կուսակցությունը, որը ծնվել է Սյունիքում և հիմա տարածվում է Հայաստանով մեկ։ Որովհետև Սյունիկ այսօր ներկա սպառնալիքների էպիկենտրոնն է Հայաստանի համար։ Սյունիկից է կախված մենք մնալու ենք որպես գործոն այս տարածաշրջանում, թե դառնալու ենք կծորդ այս տարածաշրջանում։ Այստեղ վտանգները լուրջ են և կարծում եմ, Սյունիկ այսօր մեր այս պահի պայքարի սիմվոլն է հանդիսանում։ Հիմա ինչու պետք է այս իշխանությունը հեռանա։ Այս իշխանությունը հանդիսանում է մեր պարտության խորհրդանիշը, մեր պարտության
դեմքը, մեր պարտության ձայնը։ Եվ այսպիսի դեմքով, այսպիսի ձայնով մենք չենք կարող նայել դեպի ապագան, մենք չենք կարուցել, չենք կարող կարուցել այդ ապագան։ Հնարավոր չէ առաջ գնալ նման կնիկ ժողովրդի ճակատին ունենալով, ուղղակի դա անհնար է։ Այս իշխանությունը մեղավոր է 5000 զոհերի համար, 11000 վիրավորների համար եւ 35000 անօթևան մնացած մեր հայրենակիցների համար։ Այս իշխանությունը բերում է մահ, այս իշխանությունը բերում է տապարանք, տարապանք եւ ավերում է այն, ինչին դիպչում է։ Հաջորդը, դավաճանության եւ Արցախի վաճառքի հիմնավոր կասկածը մեր ժողովրդի մոտ մնալու է այնքան ժամանակ, ինչքան մնա իշխանությանը, իշխանության մնան այս մարդիկ։ Եվ միայն իշխանապողությունից հետո հնարավոր է լինելու պատասխանել մի շարք չափազանց կարևոր հարցերին։ Հաջորդը, այս իշխանությունը հետևողականորեն քանդում է երկրի տնտեսությունը։ Խոստացել են թռիչկաձև աճ, ապահովել են թռիչկաձև անկում։ Այս իշխանության օրոք աճել է աղքատությունը, այս իշխանության օրոք աճել է արտաքին պարտքը ավելի քան 2 միլիարդ դոլարով, ներդրումները գրեթե զորոյացել են։ Ըստ էության, այս իշխանության օրոք, այս 3 տարում աճել է միայն աղքատությունը և գերեզմանների քանակը։ Սա է կարելի գրանցել որպես արդյունք այս իշխանության կառավարման 3 տարիների համար։ Իրենք չեն կատարել ոչ մի նախընտրական խոստում, նույնիսկ նրանք, որոնք հեշտությամբ կարելի էր կատարել։ Ինչ ենք մենք մտադիրանել գալով իշխանության։ Առաջերդին պետք է գնահատվի երկրի հասցրած վնասի ծավալը բոլոր ոլորտներով, տնտեսություն, իրավական համակարգ, կրթություն, գիտություն եւ այլ եւ այլ եւ այլ բոլոր ոլորտներով։ Դա անհրաժեշտ է հետագա քայլերը պլանավորելու համար։ Անմիջապես պետք է անցնենք հակաճգնաժամային քայլերի, կանգնեցնելու անվտանգության և պետական կառավարման հետագա դեգրադացիան։ Պետք է կանգնեցնենք տնտեսական անկումը։ Պետք է վերականգնենք երկրի վարկը և կանխատեսելիությունը։ Մենք վաղուց կորցրել ենք վստահելի ընկերոջ համբավը, վստահելի գործընկերոջ համբավը, նաև միջազգային ասպարեզում։ Սկզբունքորեն կարևոր է, որ ժողովուրդը անմիջապես զգա փոփոխությունները երկրում, և ժողովուրդը դա զգալու է։ Դատարկ խոստումներ չենք տալու։ Մեր հաջողության գրավականը լինելու է արեստավարժությունը, փորձը, ջանասիրությունը, կարգապահությունը և սերը երկրի նկատմամբ։ Մենք առաջարկելու ենք աշխատող երկրի կոնցեպտը։ Նորից երկիրը վերածելու ենք շին հրապարակի։ Առաջնային խնդիր է դառնալու տասնյակ հազարավոր նոր աշխատատեղերի ստեղծումը ամեն տարի։ Մեկ անգամ դա արվել է, վստահ եմ, որ ի վիճակի ենք այդ ամենը կրկնել։ Վերանալու են բիզնեսի նկատմամբ
արհամարանքը այդ տհաճ ասֆալտին փռելու տեսարանները ամեն ինչ արվելու է փոքր եւ միջին բիզնեսի զարգացման համար մենք ունենալու ենք նոր գիտահեն տնտեսություն մենք ունենալու ենք զարգացած գյուղատնտեսություն Գերխնդիր է դառնալու բոլոր քաղաքացիների կյանքի որակի շեշտակի բարձրացումը։ Հաջորդը։ Պետական ապարատի մաքրության եւ արդյունավետության համար պայքարը դառնալու է կոռուպցիայի դեմ պայքարի լավագույն գործիքը։ Ոչ թե այն լոզունգները, որոնք այսօր են հնչեցնում, այլ կոնկրետ աշխատանք։ Սուտը բացառվելու է պետական համակարգում։ Մենք դարել ենք ստի աշխար եւ պետք է սկսենք ամեն ինչ այդ սուտ վերացնելուց։ Այսպիսին են մեր առաջնահերթությունների ոչ ամբողջական ցանկը։ Եվ խոստանում ենք միայն այն, ինչ ի վիճակի ենք անել։ Ես միշտ հավատացել եմ մեր ժողովրդի աշխատասիրությանը եւ ձեռներերությանը։ Մենք կառուցելու ենք երկիր, որով յուրաքանչյուր հայ կկարողանա հպարտանալ։ Մենք հասկանում ենք, որ ոչ ոք մեզ փոխարեն չի ապահովելու մեր անվտանգությունը, ոչ ոք մեզ փոխարեն չի ապահովելու մեր տնտեսական զարգացումը եւ երկրի բարգավաճումը։ Այո, մենք ունենք բարեկամներ, մենք ունենք դաշնակիցներ, բայց ոչ մեկը մեր տեղ չի անելու այն գործը, որը պետք է անենք մենք։ Մեզ օգնելու են, մեր հետ են լինելու, մեզ ձեռ են մեկնելու, բայց կրկնում եմ, մեր ճակատագիրը մեր ձեռքում պետք է լինի, եւ մենք ենք կառուցելու այն ամենը, ինչի մասին ես նշեցի այս ելույթում։ Մենք բերելու ենք սիրելի ժողովուրդ, մենք բերելու ենք արժանապատիվ խաղաղություն եւ բարգավաճում։ Վստահ եղեք ամեն ինչ լավ ալինելու։ Շնորհակալություն։